Ալիևը պարտվել է։ Այդ հարցը պիտի մտնի Ռուսաստանի Դաշնության Պետդումայի օրակարգ, քանի որ Վիտալի Միլոնովի ուշագրավ գրառումը armblog.info.com-ում գրում է։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը անդրադարձել է Ադրբեջանի նախագահ Ալիևի պարտությանը, հայերի դեմ ասելով, որ Ալիևը պարտվել է առաջին քրիստոնյա ազգին, պարտվել է այդ ժողովրդի ռազմական պատմությանը։ Շատ եմ մտածել այս պատերազմի մասին։ Ալիևը պարտվել է։ Ալիևը պարտվել է առաջին քրիստոնյա ժողովրդին, պարտվել է այդ ժողովրդի ռազմական պատմությանը, մշակույթին, ոգուն, իմաստությանը, ապրելու կամքին եւ ուժին։ Պարտվել է հենց դրա համար էլ հարվածեցին եկեղեցուն եւ ծննդատանը։ Տերորիստ Ալիևը եւ Էրդողանը նախ պարտվել են Սուրբ Մաշտոցին, Գրիգոր Լուսավորչին, Նարեկացուն, ապա պարտվել են հայ զինվորին, հայտարարել է Վիտալի Միլոնովը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովը բազմաթիվ անգամներ է պատերազմի օրերին հանդես եկել հայտարարություններով։ Նա նաև բարձրացրեց Արցախի անկախության հարցը։ «Ես ճանաչում եմ Լեռնային Ղարաբաղի անկախությունը եւ այդ հարցը պիտի մտնի Ռուսաստանի Դաշնության Պետդումայի օրակարգ»։ Արցախում ես տեսա, ինչպես է մեր եղբայրական հայ ժողովուրդը հաղթում 10 միլիոն բնակիչ ունեցող Ադրբեջանին եւ 80 միլիոն բնակիչ ունեցող Թուրքիային։ Տեսա բազմադարյա հայ մշակույթի հաղթանակը խավարի հանդեպ։ Պատկերացնում եք, որքան հզոր ժողովուրդ են հայերը, որ բոլորը պատրաստ են առաջինն իրենց վրա վերցնել թշնամական հարվածը՝ հանուն Արցախի անկախության։ Ինքս ամեն գնով օգնելու եմ եղբայրական հայ ժողովրդին», ասել է Միլոնովը։ Կորոնավիրուսից մահացել Էրդողանի գլխավոր խորհրդականը։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն հայտարարել է, որ 61 տարեկանում կորոնավիրուսից մահացել է իշխող ԱԶԿ կուսակցության հիմնադիր, զբոսաշրջության նախկին նախարար Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի գլխավոր խորհրդական Գյուլդալ Ակշիթը։ Քիչ առաջ Անկարայի Իբնիսի նահիվանդանոցում մահացել է ԱԶԿ կուսակցության հիմնադիր, նախագահի խորհրդական Գյուլդալ Ակշիթը, ասել է Սուլեյման Սոյլուն։ Անկարայի համալսարանի ռեկտոր պրոֆեսոր դոկտոր Նեջդետ Ունյովար իր հերթին հայտնել է, որ զբոսաշրջության նախկին նախարար իշխող ԱԶԿ կուսակցության հիմնադիր, նախագահի խորհրդական Գյուլդալ Ակշիթին մահացել է առավոտյան ժամը 9:35-ին։ Նա բուժում էր Ստանում նոյեմբերի 8-ից, մահացել է բազմաթիվ օրգանների անբավարարության պատճառով, ասված է հաղորդագրության մեջ։ Իրանական պետական լրատվական գործակալությունը հրապարակել է պատասխաններ նախագահ Իլհամ Ալիևին հարցերին հոդվածը, որտեղ սպանիշ պատասխաններ է տրվել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հարցերին հարևան երկրների, մասնավորապես Հայաստանի եւ Իրանի հետ Ադրբեջանի հարաբերությունների վերաբերյալ։ Հոդվածում ասվում է հետեւյալը. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը վերջերս որոշ հարցեր է բարձրացրել Բաքվի եւ Թեհրանի հարաբերությունների վերաբերյալ։ Նա ասում է, որ աշխատել է Իրանի 3 նախագահների հետ, սակայն ներկայումս երկու երկրների հարաբերությունների լարվածությունը երբեք այսքան բարձր մակարդակի չի եղել։ Պարոն Ալիևին պետք է հարցնել, թե ինչն է պատճառը այսօր երկու հարևան երկրների հարաբերությունների վերելքների եւ վայրեջքների պատճառները։ Ալիևի առաջին հարցն այն էր, թե ինչու է Իրանը զորավարժություններ անցկացնում հյուսիսարևմտյան սահմաններում։ Նրան պետք է հարցնել, թե որ երկիրն է ամենասկզբից կսել տարածաշրջանում զորավարժությունների անցկացումը։ Արդյոք Ադրբեջանը Թուրքիա եւ Պակիստանի հետ Նախիջևանում զորավարժություններ չէր անցկացրել ընդդեմ Հայաստանի տարածքային ամբողջականության։ Այդ զորավարժությունը եղել է Իրանի զորավարժություններից մեկը։ Իրանի զորավարժությունները անցկացվել են տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականությունը աջակցելու նպատակով, իսկ Ադրբեջանի զորավարժությունների ընդհակառակը խախտել են Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ինչու պարոն Ալիևը այն ժամանակ չբողոքեց այդ զորավարժություններից։ Դա ոչ միայն չբողոքեց, այլև պատմական պնդումներ արեց հայկական հողերի մասին թուրքալեզու երկրների գագաթնաժողովում եւ ասաց, որ փորձում է ռազմական ճանապարհով բացել իբր Զանգեզուրի միջանցքը եւ միացնել իր երկրին։ Նման գործողությունը նշանակում է փոխել տարածաշրջանի աշխարհակահաղակականությունը, սպառնալ աշխարհագրական սահմաններին, ոտնահարում տվյալ երկրի տարածքային ամբողջականությունը, որը ստեղծում է նոր հակամարտություններ։ Իսկ Իրանը իհարկե չի կարող անտարբեր լինել այդ ամենի նկատմամբ, եւ նույն ժամանակ Իրանի քաղաքական եւ ռազմական իշխանությունները հայտարարեցին, որ Իրանի իսլամական հանրապետության զորավարժությունները վտանգ չեն ներկայացնում իր հարևաններից որևէ մեկի համար եւ անցկացում են տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականության աջակցելու նպատակով։ Ինչպես Իրանը պաշտպանեց Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, այնպես էլ աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը, ելնելով իր սկզբունքային քաղաքականությունից, որովհետև տարածաշրջանային հակամարտությունների և անապավության շարունակությունը խոչընդոտ է հարևանների հետ Իրանի տնտեսական համագործակցության համար։ Հիմա Իլհամ Ալիևի մյուս հարցը, որը բա
Բացահայտ միջամտություններ Իրանի ներքին գործերին։ Դա անչեզ այն ժամանակ, երբ նա իր կարծիքները արտահայտում Իրանի ադրբեջանի լեզու շրջանների մասին։ Նա լավ գիտի, որ ադրբեջանի 10 միլիոն բնակչությունը ծագումով իրանական են եւ հիմա բաժանվել են իրենց հայրենիքից։ Եթե Ալևը նման սխալ ու կեղծ պատմական պնումներ շարունակի անել, Իրանը շատ բան կունենա ասելու։ Իրանի Իսլամական Հանրապետությունը ճանաչել է ադրբեջանի հանրապետության անկախությունը եւ չի ձգտել պատմական բաժներ ներկայացնել այդ երկրի հետ բարեկամությունը պահպանելու համար։ Եվ ավելի լավ է, որ պարոն Ալևը պատմական հարցերը թողնի պատմաբաններին եւ թույլ տալ երկու երկրներին լավ հարաբերություններ ունենալ միմյանց հետ։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորը Ալիևին Ուկրաինայից հետո գործ կունենանք Ադրբեջանի հետ։ Bestimes.ru-ն գրում է։ ՌԴ Պետդումայի պատգամավոր Ալեքսանդր Շերինը պատասխանել է Ադրբեջանին եւ անձամբ Իլհամ Ալիևի կողմից հակառուսական քաղաքականություն վարելու քայլերին։ Մեկնաբանելով Ադրբեջանի կողմից Արցախում հրադադարի ռեժիմի խախտումը, Բաքվին մեղադրել է Ուկրաինայի իրադարձություններին Ռուսաստանի ներգրավվածությունից օգտվելու փորձի մեջ։ Շատերը սպասում էին, երբ Ռուսաստանը զբաղված կլինի խորն ծանր խնդիրներ լուծելով, որպեսզի իրենց իրական դեմքը ցույց տային։ Նրանք ուզում են ինչ-որ կերպ իրենց ցույց տան համաշխարհային մեծ երկրների հետ նույն բեմահարթակին, փորձելով այդպես շանտաժի ենթարկել Ռուսաստանին, բայց սխալվում են, Ռուսաստանը ունի բոլոր այն ռազմական հնարավորությունները, որպեսզի բոլոր նման կերպ մտածող երկրներին համապատասխան պատասխան տա։ Հայաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է եւ ՀԱՊԿ անդամ, որտեղ նաեւ Ռուսաստանն է։ Ադրբեջանը չցանկացավ այդ ամենը, ընդհակառակը նա երկկողմանի համաձայնագիր ունի Թուրքիայի հետ, որը ՆԱՏՕ-ի անդամ է։ Հիշեցնեմ, Թուրքիան այն երկիրն է, որ հարվածել է ռուսական ինքնաթիռ։ Թուրքիան այն երկիրն է, որտեղ սպանվեց ռուս դեսպանը, եւ դրա համար ես ասում եմ, Թուրքիան երբեք չի եղել Ռուսաստանին բարեկամ երկիր, չկա եւ չի կարող լինել։ Հետևաբար այն երկրները, ովքեր Թուրքիայի հետ ռազմական դաշինքում են, չեն կարող լինել Ռուսաստանին բարեկամ, ինչպես Ադրբեջանը։ Քաղաքական գործիչը նշել է, որ Ադրբեջանը ցույց տվեց, որ չի ծրագրում հաշվի նստել Ղարաբաղում ռուս խաղապաների ներկայության հետ, իսկ Ռուսաստանը պետք է սկսի մորել Ադրբեջանի նման գործընթացները։ Ռուս քաղաքական գործիչ Ալեքսանդր Շերինը օրեր առաջ նաև հայտարարել էր. Թուրքիան նորից խոսում են դեմ Ռուսաստանի, ժամանակն է վերջ տալ այս ամենին։ Ժամանակն է հիշեցնել Թուրքիային, թե ինչպես բոլշևիկները հայերի պատմական հողերը նվիրեցին իրենց։ Սուրբ Արատ լեռը գտնվում է դեռ իրենց տարածքում, այս ամենի մասին մենք միշտ լռել ենք, և եթե Թուրքիան խոսում է հակառակ մեր շահերին, ուրեմն ժամանակն է, որ այս ամենի մասին Ռուսաստանը սկսի խոսել։ Եվ ես որպես Ռուսաստանի քաղաքացի երբեք չեմ գնի Թուրքիայում հանգստյան մեկնելու տոմսեր, ես նույնիսկ չեմ հասկանում, թե ինչու ենք մենք մարում նրանց անտարային հրդեհները։ Էրդողանի լեզվից ոչ ոք չէր քաշել Հայաստանին վերադարձնել Նախիջևանը, Կարսը, Արարատ լեռան շրջանը։ Թուրքիայի նախագահ Էրդողանը, ով այցելել է հայկական օկուպացված Ջրական և Կովսական, մասնակցել է օդանավակայինի բացմանը, հայտարարել է, որ Բաքուն պետք է փոխհատուցում պահանջի Երևանից ագրեսիայի համար։ Դա ասել է, որ ԵԱՀԿ-ն և ԵՄ-ն ուղևորություններ չեն կազմակերպում դեպի ազատագրված տարածքներ։ Պատճառը պարզ է. նրանք չեն ցանկանում տեսնել իրենց անգործության հետևանքները, տեսնել արևմուտքի արազի արդյունքները։ Այս հարցը պետք է բարձրացնել Հագայի դատարանում և փոխհատուցում պահանջել։ Պետք է նրանց պատին դեմ տալ այս հարցում։ Համաշխարհային հանրությունը պետք է տեսնի նրանց դեմքը։ Մենք պետք է աշխարհին ցույց տանք նրանց իրական դեմքը, ըստ անատոլիական գործակալության, ասել է Էրդողանը։ Թուրքիայի նախագահի լեզվից ոչ ոք չէր քաշել փոխհատուցում բառը։ Երևանում, եթե լիներ ազգային իշխանություն, վաղուց Թուրքիայի առաջ կդներ 1920-ին ռուսների հետ Հայաստանի տարածքների օկուպացիայի և 1921 թվականին ռուս-թուրքական պայմանագրերի հարցը և կպահանջեր փոխհատուցում։ Առաջին փուլով Նախիջևանի, Կարսի, Արարատ լեռան շրջանի վերադարձը Հայաստան, հաջորդ փուլում Արևմտյան Հայաստանի խնդիրը, միլիոնավոր մարդկանց սպանության և սեփականության անօրինական օտարման դիմաց փոխհատուցման հարցը, կդներ հայ հունական անգորա քաղաքի բնիկների սպանությունների և խլված սեփականության փոխհատուցման հարցը, կդներ Կիլիկիայի հարցը նույն կտրվածքով, կդներ Ինջիրլիկ ավիաբազայի հարցը և այլն։ Հայաստանի իշխանությունը խորհրդարանում նույնիսկ քննարկումներ չնախաձեռնեց 1921-ի պայմանագրերի հարցով, որոնց իրավական առավելագույն ժամկետի սպառումն էլ հենց Հայաստանի դեմ 2020-ի արշավի պատճառն էր։ Չպահանջեց խաղաղության պայմանագրում Նախիջևանի խնդրի ներառումը և հայկական իրավունքների վերականգնումը հայկական այդ ինքնավարությունների հանդեպ, ինչով կարող էր առնվազն հավասարակշռել Արցախի խնդիրը։ Ավելին, հայկական իրավունքներից և պահանջներից հրաժարվելը, կապիտուլյացիայի և Հայաստանի տարածքների բռնազավթման օրինականացումը համարվում է քաղաքական իրատեսություն և ողջախոհություն։ Երևանի մենմի ստորագրությունից կախված Մոսկվայի, Բաքվի և Անկարայի հույսերն ու վստահության հիմքը հայկական հենց այդ ողջախոհությունն է, իրենց ոչրագործությունները օրինականացնելու և հայկական գործոնն ու պետականությունը վերացնելու ծրագրում։
Մոսկվայում ու Բաքվում քննարկում են ռուսական զորքը հանելու եւ Ակնայի հետախուզական կենտրոնին լիազորությունները փոխանցելու հարցը, նրա գիրքը ԹՏՄ-ը գրում է։ Մոսկվան ու Անկարան Հայաստանին կոչ են անում մինչև տարեվերջ ստորագրել խաղաղության պայմանագիր եւ սահմանազատում իրականացնել, գիտակցելով, որ իրավիճակը տարածաշրջանում արագորեն փոխվում է։ Միաժամանակ Մոսկվան ու Անկարան Հայաստանին ստիպում են կամավոր հրաժարվել ռուս-թուրքականից բացի այլ սխեմաներից։ Իսկ Հայաստանից ռուսական բազայի դուրսբերման եւ միջազգային օրինակար կազմակերպություններում սահմանային խնդիրների լուծման մասին ցանկացած հիշատակում պետք է որակել անթույլատրելի եւ թշնամական քայլ։ Ռուսաստանում արդեն տարբերակներ են քննարկվում այն դեպքի մասին, որ Հայաստանում ռուսական բազա չլինի, միջազգային ուժեր հայտնվեն եւ Մոսկվան դուրս մնա խաղից։ Միաժամանակ ռուս փորձագետները հիշեցնում են օկուպացված հայկական Ակնայում ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնը, ակնարկելով, որ դրա ներկայությամբ ոչ մի եվրոպական առաքելություն չի կարողանա աշխատել։ Բաքվում նույնպես ասում են, որ ռուսական զորքերի դուրսբերումից հետո անվտանգության մոնիտորինգի պատասխանատվությունը կարող է ստանձնել Աղդամի ռուս-թուրքական կենտրոնը, որի կազմը կարող են դլայնվել կողմերին բարեկամ պետությունների փոքր կոնտինգենտներով։ Երեկ Հայաստան ժամանած ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Դեյվիդ Ֆրայսն ասել է, որ տարածաշրջանում հավասարակշռությունը փոխվում է, հաշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները։ Միգուցե որոշ ուժեր այլևս նախկինի պես արմատական չեն և փոփոխություններ անպայման կլինեն, ասել է նա։ Ըստ էության, ոչ միայն Ռուսաստանի այլև այլ արմատական ուժերի հեռանալու մասին հայտարարություն է սա։ Երևանին կարծես թե ավելի սրտամոտ են ռուս-թուրքական կենտրոնը և Ակնայի վերածումը տարածաշրջանի վերահսկիչ կենտրոնի։ ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փավլոնը կարծում է, որ Ռուսաստանի անվտանգության պակտը չի ներառում Հայաստանը և Ռուսաստանը կարող է որոշել, որ այլևս չի ցանկանում խաղաղապազորակազմ ունենալ Արցախում։ Իգուցե այս պահին անհրաժեշտ է, որ Հայաստանը նայի ՆԱՏՕ-ի ուղղությամբ, ասում է նա, հավելելով, որ ԱՄՆ-ն չի կարող ավելին անել անվտանգության ոլորտում, քանի դեռ Հայաստանում կա ռուսական ռազմաբազա և Հայաստանը հաբ կանդամ է։ Երևանում ձև են անում, որ չեն լսում այս հայտարարությունները և չեն տեսնում անխուսափելի հեռանկարը, Ռուսաստանը դուրս է բերելու իր զորքը, թուրքերին հանձնելով տարածաշրջանը։ Ինքնապահպանման բնազդը կհուշեր գլխավոր քայլը Ռուսաստանի հետ անվտանգության պայմանագրերի չեղարկում։ Ինքը դրանք չեն կատարվում, միաժամանակ սահմանափակում են անվտանգային հնարավորությունները, ռուսական ռազմաբազայի դուրսբերում, Ակնայի ռուս-թուրքական հետախուզական կենտրոնի փակում, ինչպես նաև սահմանային խնդիրների լուծումը բացառապես միջազգային կազմակերպությունների շրջանակներում։ Առայժմ Փաշինյանը հայտարարել է, որ քննարկվում է ԵՀԿ առաքելություն տարածաշրջան ուղարկելու հարցը։ Պուտինը ցուցադրել է Ռուսաստանի եզակի սարսափելի զենքը, որն աշխարհում իհատ է։ Դիտեք եւ մտածեք, ինչեւ սպառնալը Ռուսաստանին, աշխարհում նմանը չկա եւ չի լինի, Slim.am-ը գրում է։ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է զինվորականներին Սարմատ միջցամաքային բալիստիկ հրթիռի հաջող փորձարկման կապակցությամբ, նշելով, որ այս եզակի զենքը մտածել կտա նրանց, ովքեր փորձում են սպառնալ Ռուսաստանին։ Հարգելի ընկերներ, շնորհավորում եմ ձեզ Սարմատ միջցամաքային բալիստիկ հրթիռի հաջող արձակման կապակցությամբ։ Սա մեզ նշանակալի զիրադարձություն է ռուսական բանակի համար, խոստումնալից պարազինության համակարգերի մշակման գործում, ասել է Պուտինը։ ՌԴ նախագահի խոսքով նոր համալիրն ունի մարտավարական եւ տեխնիկական ամենաբարձր բնութագրերը եւ ունակի հաղթարելու հակահրթիռային պաշտպանության բոլոր ժամանակակից համակարգերը։ Աշխարհում նմանը չկա եւ դեռ երկար ժամանակ չի լինի, այս իսկապես եզակի զենքը կամրապնդի մեր զինված ուժերի մարտական ներուժը, հուսալիորեն կապահովի Ռուսաստանի անվտանգությունն արտաքին սպառնալիքներից եւ կստիպի մտածել նրանց, ովքեր կատաղի ագրեսիվ հրետորաբանության թեժ պահին փորձում են սպառնալ մեր երկրին, ընդգծել է պետության ղեկավարը։